Վիվարոն 120 միլիոն դրամ է խաղարկում Եվրոֆորիայի ֆուտբոլային մրցաշարում։ Ես ուզում եմ առանձնահատուկ կերպով կանգ առնել Թուրքիայի հետ հարաբերությունների հեռանկարին։ Ես առասարակ կարծում եմ, որ Հայաստանը իր սուբյեկտայնությունը վերագտնելու ճանապարհին պիտի կարող լինի, ընդունակ լինի Թուրքիայի հետ խոսակցության։ Ես շատ լավ հասկանում եմ մեր ժողովրդի հիշողության մեջ դրված այն արգելքները, որոնք այս պահին եւ առասարակ վերջին շրջանում առավելապես մենք հանդիպում ենք մեր շփումներում, երբ հարցը հասնում է Թուրքիայի հետ հարաբերություններին եւ Թուրքիայի հետ խոսակցության հնարավորությանը։ 2008 թվականին ֆուտբոլային դիվանագիտության ամբողջ այդ շրջափուլում մենք շատ լավ հիշում ենք, թե ինչ ընթացք էր ուղեկցում այդ գործընթացին։ Մենք հիշում ենք, որ այդ ժամանակ, երբ ինտենսիվ բանակցություններ էին գնում Թուրքիայի հետ, Սերժ Սարգսյանին դավաճան չէին կոչում հայտնի ուժերը, այդ թվում նաև Լոս Անջելեսում կազմակերպվող հանրահավաքների ժամանակ, հակառակը ընդամենը կոչ էին անում նախագահ մի զիջիր եւ պահանջում էին, չգիտես ինչու, ոչ թե Սերժ Սարգսյանի հրաժարականը, այլ արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի։ Ես կարծում եմ, որ այդ ժամանակ շատ ճիշտ էր այդ պայքարի ոճը, որովհետև պետք է Հայաստանում լինեն կոշտ դիրքորոշումներ եւ ավելին Հայաստանում ուղղակի չի կարող չլինել Թուրքիայի հանդեպ մեղմ ասած կոշտ դիրքորոշում, բայց շատ կարևոր է, որպեսզի այդ կոշտությունը լինի քաղաքական եւ ոչ թե մանիպուլյատիվ եւ զգայական։ Լինի քաղաքական, որպեսզի այդ կոշտությունը օգնի պետական քաղաքականությանը, որին անհրաժեշտ է գտնել Թուրքիայի հետ խոսելու տարբերակներ եւ հնարավորություններ։ Խոսել Թուրքիայի հետ կամ փնտրել, աշխատել այդ հնարավորությունը գտնելու ուղղությամբ ամենևին չի նշանակում հաշտվել Թուրքիայի հետ։ Այդ հաշտությունը չի կարող լինել, քանի դեռ Անկարան առնվազն չի ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ ներողություն չի խնդրել դրա համար։ Ես դեռ չեմ խոսում փոխհատուցման մասին, բայց հասկանում ենք, որ սա չափազանց բարդ հեռանկար է, մինչդեռ հենց սա հասկանալով Երևանը մշտապես ասել է, որ կողմ է Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների հաստատման։ Ինչը նշանակում է, որ Երևանը մշտապես խոսել է Անկարայի հետ երկխոսության օգտին։ Բայց որպեսզի Երևանը այդ հարցում իրենից հասանելիք առումով կարողանա լինել ճկուն, Թուրքիայի հանդեպ կոշտ դիրքորոշումները պետք է լինեն քաղաքական եւ ոչ թե թուրք կամ դավաճան մակարդակի։ Այդ մակարդակի դիրքորոշումները խշշղթայաբար բերում են Հայաստանի սուբյեկտայնության կարողության ել ավելի սահմանափակման, ինչը ամրացնում է հայկական հարցում ռուս-թուրքական ձևաչափի ամրապնդման եւ ուժեղացման։ Մի բան, որը շահեկան է նաև Թուրքիայի համար, առավել եւս, երբ Անկարան զգում է Ռուսաստանի հանդեպ իր հիբրիդային առավելությունը, նաև այդ պատճառով է, որ Թուրքիան
Թուրքերը իրենց խոսույթում, իրենց ռետորաբանության մեջ անընդհատ հրահրում եւ գեներացնում են Հայաստանում այդ զգայական դիսկուրսը։ Թուրքիայի հետ հարաբերության հեռանկարի թեման զգայական, օբյեկտիվ եւ հրահրող մանիպուլյացիաներից զերծելը կարծում եմ չափազանց բարդ եւ թերևս տարիների գործ եւ աշխատանք է, բայց կարծում եմ սա չափազանց անհրաժեշտ տնային առաջադրանք է, որին պիտի ձեռնամուխ լինի մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը, որի աշխատանքները հույս ունենք շատ շուտով կմեկնարկեն նոր քաղաքական նշանակումներից հետո։ Այդ ռացիոնալացումը պետք է առնչվի նաև զգայականության օբյեկտիվ հիմքերին, խոսքը բնականաբար հայկական հարցի, հայդատի մասին է, մենք պիտի որպես հավաքականություն եւ որպես պետություն պատասխանենք այն հարցին, արդյոք ի վիճակի ենք կառավարել հայկական հարցի պետական եւ համազգային իրողությունը, թե մեր փոխարեն այն կառավարելու են այլ ուժային կենտրոններ, մեզ թողնելով միայն հենց զգայականությունը իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ դրսևորումներով։ Սա չափազանց կարևոր ուղղություն է եւ ես չափազանց կարևորում եմ, որպեսզի մենք սփյուռքում ունենանք այս խոսակցությունը եւ սփյուռքում ունենանք համախոհությունը, որ տարածաշրջանում անվտանգության միջավայր ձևավորելու, ձևակերպելու այլընտրանք ուղղակի գոյություն չունի առանց Թուրքիայի հետ խոսակցության եւ Երևանի ու Անկարայի միջև երկխոսությունը միայն կարող է վերադարձնել Հայաստանի սուբյեկտայնությունը եւ Հայաստանի ընդունակությունը վերադառնալու այն սեղանի շուրջ, որտեղ որոշումներ են կայացվում Հայաստանի մասին, Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Քննարկել փրկիչ կամ թշնամի, ոչ թե քննարկել իրավիճակ, այդ իրավիճակում շահեր, խնդիրներ, հնարավորություններ ու հեռանկարներ։ Կարող ենք ամբողջ ազգով կանգնել հայ-թուրքական սահմանին ու բղավել, որ Թուրքը կամ Թուրքիան մեր թշնամին է։ Դրանից թե մեր ուժը չի ավելանալու եւ թե Թուրքիայի ուժը չի պակասելու։ Դրանից չի փոխվելու ոչինչ։ Եվ հենց դա է ծուղակը, որում մեզ փորձում են պահել այլոք։ Ծուղակ, որպեսզի հայկական պետականությունը չկարողանա մեր տարածաշրջանում, հարավային Կովկասում փոխելու ոչինչ։ Չփոխել ոչինչ նշանակում է չփոխել տարածաշրջանում ռուս-թուրքական ձևաչափի դոմինանտությունը, որը վերականգնվեց եւ կնքվեց Արցախի դեմ պատերազմով։ Ուստի Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերության արմատական մերժումն է ռեգիոնում Ռուսաստանի ներկայության միակ, այսպես ասած, հուսալի ոտնատեղը։ Ռուսաստանի այդ ներկայությունն է ռեգիոնում իր պլանները առաջ տանելու Թուրքիայի միակ հուսալի երաշխիքը, որովհետև թուրքերը գիտեն իրենց առավելությունը Ռուսաստանի նկատմամբ։ Եթե ռեգիոնը բացվի, եթե Հայաստանը ընդունակ լինի տարածաշրջանում շահեր հետապնդող այլ ուղղություններով աշխատանք տանել եւ բազմազանեցնել իր գործընկերների ներկայությունը տարածաշրջանում,
Թուրքերի մրցակիցը այստեղ կարող են դառնալ չինացիները, ամերիկացիները, արաբները եւ սա բոլորովին ցանկալի հեռանկար չէ Թուրքիայի համար։ Սա է ծուղակը, որից Հայաստանը պարտավոր է դուրս բերել ինքն իրեն։ Սրանցից որևէ մեկի հանդեպ Թուրքիան մեղմ ասած չունի առավելություն ի տարբերություն Ռուսաստանի հետ հարաբերության։ Ռուսաստանի որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից հանգամանքի մասին պիտի խոսենք, առհասարակ ինչ է անում ուժեղ դաշնակիցը, եթե բացի դաշնակցի հետ հարաբերությունից եւ պարտավորությունից նաեւ աշխատելու եւ հարաբերվելու խնդիր ունի այն սուբյեկտների հետ, որոնք սպառնալիք են դաշնակցին։ Մեր դեպքում մենք անխոս շարունակում ենք մնալ Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցային հարաբերությունների մեջ, բայց եւ չենք կարող հաշվի չառնել, որ Ռուսաստանը ունի գլոբալ իմաստով շատ կարևոր շահեր Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Այդ պարագայում ռազմավարական դաշնակիցը եւ օբյեկտիվորեն մեր ակնկալիքն է, որպեսզի Ռուսաստանը ուժեղացնի եւ հնարավորինս ինքնաբավ դարձնի մեր ռազմավարական դաշնակցի պաշտպանական անվտանգային կարողությունները այն սպառնալիքին համապատասխան, այն սպառնալիքներին համարժեք, որոնք արկա են եւ որոնք ամեն օր ավելանում են տարածաշրջանում։ Որպեսզի ստիպված չլինի հանուն դաշնակցի կռվել մյուս կողմի դեմ, որի հետ էլ չի ուզում փչացնել հարաբերությունները եւ ցանկանում է աշխատել եւ միաժամանակ ստիպված չլինի հանձնել դաշնակցին եւ վարկաբեկել նաեւ սեփական դաշնակցային վարկը եւ հեղինակությունը։ Այս իմաստով չափազանց խոսուն է Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հարաբերությունները։ Միացյալ Նահանգները նպաստել է Իսրայելի զգալի ինքնաբավությանը, որպեսզի Իսրայելը ինքն իրեն կարողանա այն աստիճան պաշտպանել եւ որևէ խնդիր չառաջացնել Միացյալ Նահանգների եւ արաբական մյուս գործընկերների հետ իր հարաբերությունները հաստատելիս կամ կառուցելիս։ Եվ մի քիչ ընդհանրացված օրինակ բերելով պիտի ասենք, որ որպեսզի հասկանալի լինի, թե ինչի մասին է խոսքը, պարզ է, որ Ռուսաստանը հանուն Հայաստանի չէր ուզի թշնամանալ որևէ պարագային Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ սրա համար Ռուսաստանին մեղմ ասած մեղադրելը ռացիոնալ եւ սթափ չէ, որովհետեւ սա գլոբալ տերություն է իր աշխարհաքաղաքական առաջնահերթություններով եւ շահերով եւ մենք պարտավոր ենք այդ շահերը հասկանալ, ընկալել եւ փորձել մեր շահերի շրջանում եւ համադրմամբ գտնել մեր հարաբերությունների ներդաշնակ ուրեմն եւ համերաշխ ընթացքը, ինչի շուրջ զարգացումները վերջին 30 տարում բոլորովին այլ իրողությունների եւ այլ ընթացքի մասին են վկայել։ Ռուսաստանը չափազանց տարօրինակ կերպով ինքնաբավ Հայաստանի մեջ տեսել է ոչ թե նաեւ իր ուժը, իր ճկունությունը, այլ վախեցել է, տեսել է սպառնալիք, թե կարող է կորցնել Հայաստանը։
ըստ այդմ արել է ամեն ինչ, նաև մեր Հայաստանի իշխանությունների թողտվությամբ և մասնակցությամբ, որպեսզի այդ կախվածությունը հասցնի Արաբելակույնին։ Ուժեղ Հայաստանը իրականում երբեք ու երբեք չի նշանակելու Ռուսաստանին դավաճանող Հայաստան, որ ուժեղ և ինքնաբավ Հայաստանը ռուսներին թույլ է տալու ավելի վստահ և ավելի անկաշկանդ իր հարաբերությունները կառուցել և խոսել Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Ուստի պետք է նաև ընդունակ լինենք հայտարարելու, որ այս բարդ իրավիճակում նույնիսկ մենք չենք կարող հակառակ լինել Ռուսաստանին և բացարձակ չի էլ կարելի խոսել դրա մասին, մանավանդ որ թշնամին լավագույնս օգտագործում է այդ տրամադրությունները իր օգտին։ Բայց Հայաստանը պարտավոր է Ռուսաստանի հնարավորությունները, ցանկությունները, մոտիվները և ռազմավարությունը գնահատել առավելապես ամբողջական և համարժեք հասկանալու համար, որ Ռուսաստանը կարող է շատ հարցերում լինել Հայաստանին գործընկեր, բայց չի կարող լինել փրկիչ։ Ռուսաստանը ինքն իրեն Հարավային Կովկասում փրկելու համար կամ պետք է ապավինի Արևմուտքի օգնությանը, կամ Թուրքիայի հետ որևէ կերպ պետք է լեզու գտնի։ Հետևաբար, եթե Ռուսաստանն ինքը Արևմուտքի հետ հակադրության պարագայում փրկություն է փնտրում Թուրքիայի հետ պայմանավորվելու մեջ, ուրեմն չի կարող լինել թուրքական վտանգից Հայաստանի փրկիչ։ Երբ խոսվում է այն մասին, որ Ռուսաստանն այսօր ի վիճակի չէ դիմադրավել Թուրքիային, մեր ժողովրդի շատ պատկառելի մի հատված այդ հանգամանքը ընկալում է զուտ ռազմատեխնիկական բաղադրիչի հարթության վրա։ Ըստ այդմ գործում է տարածված մի, այսպես ասած, ժողովրդական եզր, թե Ռուսաստանի դեմ խաղ չկա։ Ընդ որում հետաքրքիրն այն է, որ եթե առաջնորդվում ես այդ տրամաբանությամբ, ապա դառնում է շատ պարզ, եթե Ռուսաստանի դեմ խաղ չկա, ուրեմն ռուսական ազդեցության կենսական ռեգիոն դիտվող Կովկասում որևէ պատերազմ, առավել ևս Հայաստանի և Արցախի դեմ, չի կարող տեղի ունենալ առանց Ռուսաստանի հավանության։ Հետևաբար, եթե Ռուսաստանի դեմ խաղ չկա, ուրեմն պատերազմը Արցախի դեմ Ռուսաստանի խաղն է։ Եվ սակայն կարծում եմ, որ Ռուսաստանի դեմ խաղ կա, հակառակ հայաստանյան և նաև սփյուռքյան հանրության մի որոշ շրջանակի մեջ տասնամյակներով ներդրված կարծրատիպի։ Ռուսաստանի նախագահը վերջերս իր ամենամյա ուղերձում հայտարարում է, որ Ռուսաստանի հիմնարար շահերի դեմ որևէ սադրանք անողը կստանա կոշտ և համարժեք պատասխան։ Հետաքրքիր է, այն ինչ արեց Թուրքիան Արցախի դեմ պատերազմով, արդյոք Ռուսաստանի հիմնարար շահի դեմ սադրանք էր, թե ոչ։ Որովհետև Թուրքիան կարծես գոնե առայժմ չի ստացել որևէ պատասխան, եթե իհարկե պատասխան չհաշվենք այն, որ Պուտինը Էրդողանին գնահատեց որպես խոսքի տեր տղամարդ, որը ամեն ինչ կանի իր երկրի շահի համար։ Ինքս համարում եմ, որ այն ինչ արեց Թուրքիան Ադրբեջանի հետ գործակցաբար Արցախի դեմ պատերազմով, Ռուսաստանի հիմնարար շահի դեմ սադրանք էր։ Պարզապես Ռուսաստանը ներկայումս ի վիճակի չէ պաշտպանել իր հիմնարար շահերը։
ու նաև այն պատճառով, որ Ռուսաստանում այսօր քաղաքականություն են թելադրում խմբեր, որոնց հիմնարար շահը սեփական միլիարդներն են, որոնց պաշտպանությունը ենթադրում է եղբայրական հարաբերություններ Էրդողանի եւ Ալիևի հետ։ Ի վիճակի կլինի արդյոք Ռուսաստանը Թուրքիայից պաշտպանել իր հիմնարար շահը վաղը։ Ոչինչ բացառել չենք կարող։ Բայց եթե չի բացառվում ոչինչ, ուրեմն չի բացառվում եւ այն, որ Թուրքիան ի վիճակի կլինի Ռուսաստանի հանդեպ ավելի ծավալուն սադրանքի։ Ըստ այդմ, ուժեղ Ռուսաստանի սցենարին զուգահեռ Հայաստանը պետք է ունենա նաև ավելի թույլ Ռուսաստանի սցենար եւ դրանից բխող հիմնարար քայլեր, որովհետեւ ինչպես հենց ռուսական խոսքն է ասում, ունեցի լավի հույս, բայց պատրաստ եղիր վատթարին։